money. Բարձի անգլիայի վրա, շվեցարեն ովա դարը, որ անգլիային հաղթի։ Շվեցարացիք ինչ ֆուտբոլ, թող գնան մեր պանիր սարքեն ուտել։ Կամը ժամացուց։ Ալա, անգլիա, անգլիա։ Ինչքան դրիր։ Ինչքան որ տվի, 100 դոլար։ Գործակիցը 153, անգլենեսը հաղթումա 53 դոլար, դնում ենք ջերմներս, գնում ենք տուն։ Դեպի մարտա ինչքան ան։ Մարտա 20։ Հա, ծենտրա, ուրեմն թաշախոստը ես եմ բարի։ Վերջացա, անգլիա, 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 անգլիա։ Տղեք, աչքիս անգլիայի վրա եք դրել, հա։ Հա, օպար ջան, շատ վատ բան է կարել, անգլիան այսօր գրվելու է։ Ինչի։ Ամեն ինչը տղեք ջան, որոշվում է խաղից առաջ, ուրեմն լսեք ուշադիր, այս անգլիայի թագու սաղ փողերը շվեցարական բանկերում է։ Ուրեմն շվեցարական բանկից զանգի ասել են, հենց Շվեցարիային Անգլիան մի հատ գոլ խփեց, հաշվիցդ մի միլիոն դոլար պակասելու է։ Իմացաք, տակշտո Անգլիան այսօր բարյան չունի կրելու, շանս չունի։ Պոպոր ջան, բա դու որ դեից իմացար։ Տղա ջան, դու մեր միջի քյալոտն ես երևում, ասեմ, աղբորս թորը թագու ախրանի պետնա։ Հասկացակ, իմացել եմ, ճշտել եմ, դե տեսեք ինչ է կանում։ Այմա ինչ անենք է։ Ինչ պիտի անենք, տար փոխի, մեծ մարդա, որ մի բան ասում, ուրեմն հաստատ գիտի։ Ինչ անեմ, փոխեմ, հա, տանեմ։ Հա, պար փոխի, ու ես էլ ավելացրա։ Ես չես տալի։ Հելա, վար, լրիվ կտնես Շվեցարիայի վրա, եղավ։ Տանեմ, փոխեմ, լավ։ Լրիվ դրեցի Շվեցարիայի վրա, պանիր, ժամացուց, հիմա էլ ֆուտբոլ։ Շվեցարիա, Շվեցարիա։ Ո՞վ են դրան կար, ո՞վ է այդ շվեցարյաները, ո՞վ է կարա, գնացեք ձեր պանիրը սարքեք կերեք, էլի, 3-0, արա գոնե 1-0 կրվեին մի բան հասկանային կարա, 3-0, արա։ Լավ, ոչինչ, ոչինչ, հեսա Իսպանիա Ռուսաստան խաղն ասկսում, Իսպանիայի վրա կդնենք ու կկրենք հաստատ։ Էդ ինչքան պտի դնենք, որ մեր կրվածը հանեք, մի քիչ մեզ մնա։ Խանութի լուսերի փողը մոտս է, կդնենք ու կկրենք, մի բան էլ ավել կկրենք։ Լավ, տուր գնամ դնեմ։ Ուր դուց եկավ այդ բիձեն մեր դորֆինարա։ Եսի չես տալի։ Հավար։ Դրեցի լրիվ Իսպանիայի վրա, այս անգամ փոխող չկա։ Ինչքան դրիր։ 200 դոլար դրեցի, գործակիցը 158, տանում ենք 116 դոլար։ Այդ մարդը ինչքան է գալի։ Մարդա 16։ Ուղղակի, ուղղակի։ Տենանք ինչ անում։ Իսպանիա, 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 հավայ։ Տղեք, ես աչքիս Իսպանիայի վրա եք, հա դրեք։ Լավելի, հոպար ջան, հել գնաս դուց, աղբերական հել թող գնա։ Տղեք, կարող է ես ձեր վատն եմ ուզում։ Բա ինչ ես անում, այն անգամ ասի Շվեցարիայի վրա դրեք, 100 դոլարը դրեք ջրին։ Եթե ես մեղավոր չեմ, արկասում է ձեզ աղբորս թորը էլ Անգլիայի թագու ախրանի պետը չի, հիմա Պավիշենյայ է ստացել, Պուտինի շոֆերնա, Ռուսաստանի երկրորդ դեմքնա։ Հա, հետո ինչ։ Տղա ջան, դու ոնց քյալ կայլ, այտենց էլ մնացիր, դու չես փոխվելու։ Երեք, Պուտինը մեքենայի միջից զանգել է Իսպանիայի վարչապետին, ասել է, եթե հանկարծ, նիդայ բոկ, Ռուսաստանը կրվի Իսպանիային,
Այս տարի ոչ մի ռուս Իսպանիայում չի հանգստանալ։ Սրանք են ըստ հաշվարկել են, որ 50 միլիոն դոլար փող են կորցնում։ Դրա համար ասել են, ավելի լավ է Իսպանիան կրվի Ռուսաստանին, բայց այդքան փող չկորցնեն։ Так что Россия чемпион. Նայեց ինչ է ասում Քյալո ջան։ Ինչ արենք, փոխենք։ Մեծ մարդ է, մի բան ասում է, ուրեմն գիտի։ Արի 20 էլ տամ ավելացրա։ Ես ի՞նչ ես տալի։ Լրիվ դրել եմ Ռուսաստանի վրա։ Ռուսները միշտ էլ հայերի կողքին են եղել։ Ռուսաստան! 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 Այդ բիձեն, ինչ ենք մենք իրան լսում, ոնց կարա Ռուսաստանը Իսպանիային հաղթի, ըտես բան կյանքում չի եղել։ Գլխիս ցավից մեռնում եմ, սոված սատկում ենք, գոնը մի 1000 դրամ ներ մի հատ բուտերբրոդ ուտեիք։ Տրանսպորտի փող դա։ Այ մարդուր, հաց ուտենք, ես քեզ ոտով տուն կտանեմ։ Ես ինչ ես բերել։ Բուտերբրոդ չկար։ Կար։ Բա որոշեցինք բուտերբրոդ ուտենք, ինչ ես մարոժնի բերել։ Ես իմ է ճամփին էլ են բիձուն տեսա։ Լսում եմ տիկին, ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Բժիշկ, գիտեք ոնց սենց գլուխս պտտվում է, սրտ խփոցը առաջանում ու ամբողջ օրը տակությունս բարձրանում ա, սենց ներքևից վեր, սենց բարձրանում ա։ Պաստորեն, դու գանգատվում եք ձեր բարձր տակությունից։ Չէ, գիտեք ոնց սխալությամբ եք գնում, ձեզ ոնց ասեմ, որ ավելի ճիշտ լինի։ Լավ, ձեզ բնով ասեմ, հա, դու բժիշկ եք, չէ, ձեզ կարա մի անգամից ասեմ, ես սեքս եմ ուզում, բժիշկ։ Առավոտը սեքս եմ ուզում, ցերեկը սեքս եմ ուզում, գիշերը չասեմ, ուզում եմ, բժիշկ։ Կա շատ լավ ավանդական մեթոդ, տարերից եկած, դուք պետք է մի փոքր ամուսնանաք։ Բժիշկ, 5 տարիա պսակված եմ, լավ գոհ եմ։ Լավ, եթե այդպես է, կա ևս մի մեթոդ, ոչ ավանդական, դուք կարող եք սիրեկան բան։ Քանի հատ։ Մի հատ։ Հենց հիմա 10 հատ ունեմ ու մեկ է հենց նոր ծանոթացա։ Ամուսնացած եւ 10 սիրեկան։ Ուրեմն տիկին, ես ձեզ կարող եմ ասել մի բան, դու գիտական տեսակետից զարմանահրաշ կին եք։ Դե որ մետ անկետա եմ, տենց է գրի, զարմանահրաշ կին, թե չէ շենքում ասում են անբարոյական փչացած։ Une histoire qui a pour lieu Paris la belle en nom de Dieu 1482 Histoire d'amour et de désir Nous les artistes anonymes De la sculpture ou de la rime Tenterons de vous la transcrire Pour les siècles à venir Il est venu le temps des cathédrales Le monde est entré Dans le verre ou dans la pierre Pierre après pierre je vois Ողնացինք Արի գնանք մի բաժակ սուրճ խմենք Il a vu s'élever les tours Qu'il avait bâti de ses mains Les poètes et les troubadours ont chanté des chansons d'amour. Մոշնենք մի գավաթ սուրճ եւ մտովի տեղափոխվենք վերածնդի դարաշրջան։
Եվ հենց այդ ժամանակ Վան Գոգը հանուն սիրո կտրեց իր ականջը։ Իսկ ես հանուն սիրո պատրաստ եմ։ Արա, այսի կնիկս է։ Հանվի, հանվի, շուտ արա։ Ինչ ամեն մոտ, պուլսը։ Չկա։ Ինչ ատմրին ընտրային պերիտարզիրով կա, դեհիրբիլիատր։ Պայք մարմինը, պայք, ռազրյատ։ Միատր, միատր, պայք, բիտ պայք, ռազրյատ։ Աչ իստա, տավայց է, պայք, ռազրյատ։ Արդինային ինտրակարդյանը, առակ, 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 կործունենք, Որտեղ, որտեղ։ Ավելի, ամեն ինչ նորից, մեռել ես, մահացել։ Դրախտում եմ։ Սկսվեց, ինչ հին բաներ ես ասում, ինչ դրախտ, մարդիկ իմա ուզում են դժող կնգնեն, ենց իմա հինք հոգի դրախտում խնդրող կա, որ գաստե ես չեմ թողում, ընդե թողում են ես չեմ թողում, ինչ կա դրախտում, ոչ թե չկա, սենց կանաչի, հա, ծաղիկներ, արև, մեկ էլ գետ, հա, հենց իմա ուզում են կան չեմ թողում, գիտես ինչի, որտեղ ինձ բարի մարդիկ պետք են, ինձ պետք են կայֆը հարգող, սիրող, գնատող մարդիկ։ Ծխել սիրում ես։ Ախպեր։ Դու շատ կսիրես մեր երկու շաբթիները, որովհետև մենք ամեն երկու շաբթի հավաքվում ենք բոլորս, այնքան ենք ծխում, մինչև մեր թոքերը դառնում են ածուխ, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին, գիտես ինչի, որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք, իսկ խմել սիրում ես։ Հա, բա ոնց ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր երեք շաբթիները, որովհետև ամեն երեք շաբթի մենք հավաքվում ենք, բոլորս այնքան ենք խմում, մինչև մեր անուն ազգանունները մոռանում ենք ու մահվան տարեթիվը, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին, գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն վաղուց մահացել ենք։ Իսկ թմրանյութ օգտագործում ես։ Ախպեր։ Քեզ շատ դուր կգա մեր չորեք շաբթիները, ամեն չորեք շաբթի հավաքվում այնքան ենք ծակվում կակային մարիխուանը, որ արդեն ոչ մեկ չի հիշում ինքը որտեղ է, դրախտում թե դժողքում, ու ոչ մեկ չի մտածում առողջության մասին։ Հասկացար, չէ՞ ինչի, որովհետև վաղուց արդեն մահացել ենք։ Մատուր է։ Իսկ գումար սիրում ես խաղալ, կազինո, պարտվել, հաղթել։ Այդ ամեն շաբաթ կիրակին դենք էլ։ Քեզ շատ դուր կգա մեր 5 շաբթի օրերը, որովհետև մենք հավաքվում ենք 5 շաբթի, բոլորս միասին, այնքան ենք իրար հետ խաղում, զույգով առանձին, բոլորս կրում, բայց ոչ մեկ չի մտածում պարտքերը տալու մասին, գիտես ինչի։ Ինչի։ Որովհետև մենք արդեն շատ վաղուց մեռել ենք։ Լսի, իսկ կարող դու գոմիկ ես։ Արա, մետ հավքի քեզ, արա, ով ես դու, արա։ Մետ հանգստացիլ, հանգստացիլ։ Հավաքի քեզ, ասում ես գոմիկ չես, հա։ Չէ, ախպեր։ Ուրեմն քեզ ահավոր դուր չեն գա մեր ուրբաթները։ Ագիր ուրբաթները, ուրեմն։ Սառը ջրով լվացք եմ արել ու ամբողջ գիշեր ձեռքերս ցավում էր։ Առավոտ ամուսնուս հանեցի ու ասացի, ես այլևս լվացք չեմ անելու։ Լավ վիճվեցինք, մի օր չտեսա, երկրորդ օրը չտեսա, երրորդ օրը եկա, ձեռքի մի շքեղ լվացքի մեքենա, պատկերացնու եք աղջիկ,
Մի ամիսա ձեր կոլովածք չեմ անում, բա։ Հանոցում գործ եմ անում, կաղամ եմ կտրտում, մեկ էլ ընենց մատս կտրեցի, ընենց մատս կտրեցի, որ էլ չդիմացա, ամուսնուս ասում եմ վերջ, ես էլ խոհանոց մտնողը չեմ, ընենց վիճեցին գնաց, մի օր չտեսա, երկու օր չտեսա, երեք օր չտեսա, չորրորդ օրը եկավ, եկավ ասեց սիրելիս, սրանց հետո մենք մենակ ռեստորանում ենք ճաշել. Համարը նույն պատմություն է, էլի երեխեք ջան, մի ամիս առաջ հոգնեցի ամենիչից, ամուսնես եկավ ասի գիտես ինչ կա, սրանից հետո ոչ աման եմ լվալու, ոչ լվասկ եմ անելու, ու ընդհանրապես տանը ոչ մի բան չեմ անելու, դե վիճվեցինք, մի օր չտեսա, երկու օր չտեսա, երեք օր չտեսա, այս չորրորդ օրը ձախ աչքս կամած կամած սկսեց տեսնել. Մի քիչ հացի փող թույլ կտայք ուսել ձեզանին։ Ախպեր, արա այս սրանքարա, արա մարդը չկա տկիսվեմ, արա դու կանդիկ ես երկիր, այ պարջի լարիս, այ սարը չայ խմող արա, հիմա որ փողը տա մետալու ես միտե հարպես չէ, ես ալկոհոլ ընդհանրապես չեմ օգտագործում։ Բե ինչ ես անում, որ չես օգտագործում, այ կաղան, արա քանդ շորես անքարա, արա բե ինչ ես անում, արա Արա որ պտի պաղնես, այդ կալաբոգը, արա ձեր նմաններին զմերը ձուզես չեն տարա։ Հեսա վերցնեք։ Արա ձուն չէ, ձու, այդ բիճո կարգող, արա, հիմը փողը տա պտի գնաս աղջկեքի վրա չէ ծաղծես։ Եսան բարոյականների հետ գործ չունեմ, թողեքինց, թողեքինց չեք։ Ոնց կարաս գործ ունես, այդ գործան զրկություն արիստել, արա։ Cause that's a no, no, no. I can hear you loud and clear. What's the deal, yo? I know you didn't. Բռնեմ արա աղբեր ջան, ես ուր ես փախնում, կարող եք ես բռնեմ ծեծեմ այ աղբեր, մենակ ճիշտը պատասխանիս, իմ նման բարե համբույր, բարե հարբած մարդկանցից փողը վեկալում ես ու գնում տեղում կազինոյում կրվում ես, չէ՞։ Ես նման վայրեր չեմ աճախում։ Մի րոպե աղբեր, հիմա Պաստրոյն դուրս է գալի, ոչ խմում ես, ոչ լևի ես գնում, ոչ է կազինո ես խաղում։ Այո։ Հոպ, հարգվար, աղբեր, ապ, մի խպի, ապ, միատ վերկաց խոսանք, վերկաց մեկ, վերկաց, այ աղբեր ջան, ծավը տանեմ, արա, բա ես որ իմանա ես ինձ պրինցիպով տղա ես, բա ես ինձ թույլ կտայ, աղբեր ջան, ներող ես, ես վեկալ, ես ծխի, միրոպ է դու պիչոք ես, չես սիրում, այս ենց անենք, դու ծխի եսա գնում ենք մեր տուն կնիկս միատ տատ ճաշակ ես իրասիրում, միատ շորետ լվում ենք, գնում ենք երկուսով մեր օջախ։ Ոչ, ոչ, ես կեղտոտ եմ, ձեր կինը ձեր վրա կջղայնանա,
ես չեմ գալի ձեր տուն։ Ոչ չես գալի մեր տուն, դու պտի գազ մեր տուն, որ կնիկս կեզ տենա ու հասկանա, թե ինչ ալում են մարկանց հետ, որոնք ոչ խմում են, ոչ լևի են գնում, ոչ էլ խումար են խաղում, դպախար մեր տուն առայց կախապա։ Երեխաներ, այսքանով դասը ավարտում ենք, չենք մոռանում, որ մյուս դասի մենք ստուգողականն ենք, բոլորը լավ պատրաստում ենք, եղավ երեխեք, իսկ հիմա ազատեք։ Մխիթարյան, դու մնա։ Էլեն ջան, քո տետրը ինձ մոտ ա, ես տեղ նայեցի, Քոմոտ բոլոր ստուգողականներից 5 ա եւ միայն վերջին ստուգողականը դու 4 ես ստացել, դրա համար ուզեցի որ մնաս, սխալների հետ ինքդ ուղես, որ ես մարդյանի մեջ քեզ 4 չնշանակեմ, հա Ազիզ ջան։ Իմիջայլուց ամենահեշտ խնդրի վրա ես սխալվել, Էլեն ջան։ Խնդիրը հետեւյալն ա։ Ես քեզ տալիս եմ 5 հատ նապաստակ։ Հետո տալիս եմ եւս 1 հատ նապաստակ։ Հիմա դու քանի հատ նապաստակ ունես։ 7։ Չէ, Էլեն ջան, այն նույն սխալներս տեղ ես թույլ տվել։ Ուշադիր, ես քեզ տալիս եմ 5 հատ նապաստակ, այնուհետև տալիս եմ եվս 1 հատ նապաստակ, հիմա դու քանի հատ նապաստակ ունես? 7։ Չէ, Էլեն ջան, կենտրոնացիք խնդրեմ, ես քեզ տալիս եմ 5 հատ սպիտակ պուպուշ նապաստակ, 5 հատ, հետո տալիս եմ եվս 1 հատ, էլի սիրու պուպուշ նույն ձևի նապաստակ, լրիվ նույն ձևի, հիմա դու Քանի հատ նապաստակ ունես? 7։ Էլեն, ուշադիր լսի, արի ես ուրիշ ձևով քեզ բացատրեմ, ավելի մեծ կենդանիների վրա այդ նույն հարցը տամ, որ դու կարող ավելի լավ պատկերացնես, նապաստակը մոռացի, փիղ, մեծ փիղ, չէ՞ Էլեն ջան, մեծ փիղ, ես քեզ տալիս եմ սկզբից 5 հատ մեծ փիղ, 5 հատ, հետո մի քիչ հետո տալիս եմ մի հատ մեծ փիղ, հիմա դու քանի հատ մեծ փիղ ունես, քանի հատ? 6։ Ճիշտ է Էլեն ջան, ախր ես գիտեմ որ դու ընդունակ երեխա ես, հիմա մաթեմատիկայում կարևոր չի կենդանի մեծա, փոքրա, սպիտակա, պուպուշա, համովա, հոտովա, կարևոր է Էլեն ջան, որ գումարը ճիշտ լինի, այսինքն թվերը ճիշտ գումարվեն, հիմա նույն հարցը նապաստակներ եմ տալիս, որ պատասխանես 5-ի նշանակում, միանգամից մատյանում, ես քեզ տալիս եմ Էլեն ջան, ուշադիր կենտրոնացի, 5 հատ նապաստակ, հետո տալիս եմ եւս 1 հատ նապաստակ, հիմա Էլեն դու քանի հատ նապաստակ ունես? 7։ Ախր Էլեն ջան, ախր ես քեզ հենց նոր ասեցի, որ մաթեմատիկայում կապ չունի կենդանիները մեծ են թե փոքր, խոճուշ թե պուպուշ, կապ չունի, կարևորը նրանց գումարն է, ախր հասկանում ես, հիմա գումոտ ո՞նց է ստացվում, որ փղերը լինում է 6, իսկ նապաստակները 7, որտեվ ես տանը մի հատ նապաստակ ունեմ։ Ապրետ քո ասած տեղն եմ եկել, ապր, ստրսաղ մոլախոտ ա, նորմալ բան չկա, ոչ մի քիչ լավ մանարի, ասում սաղ դաշտը ծխել եմ, սաղ տուֆտ ա, ապր, դե եկեք հետևից, չեմ կարա ես գամ, կորել օլորվել եմ, որդե եմ ապր, չոլում ախպեր կանգնած եմ, քանի հատ չոլ կա, մի հատ չոլ կա, չոլի մեջտեղ կանգնած եմ, Հապեր, սպասում եմ, հլը մի րոպե գակ։
Ուրախանում եմ եւ հնազանդվում եմ քեզ, իմ տիրակալ։ Ինչն ես լսում։ Լսում եմ քո երեք ցանկությունները։ Ես ինչ ցանկանամ դու կատարում ես, հա։ Աշկից քեզ ոսկե ձկնիկի տեղն ես դրել։ Հա։ Մենք նույն վարչությունից ենք, ուղղակի ինքը ոսկերչական բաժնից է։ Լսում եմ քո երեք ցանկություններից առաջինը, օ իմ տիրակալ։ Մի հատ մարիխուանալներ երկուսով ծխեինք, հա։ Լսում եւ հնազանդվում եմ, տերիմ։ Տիրակալ ջան, ես ջին եմ, ես մեծ հնարավորությունների տեր տղա եմ։ Տարիներ առաջ մի հատ մարդ եկավ ու խնդրեց ինձնից Լաս Վեգասի կեսը, ես տվեցի նրան։ Կարծեմ հայր, դու լավ մտածի քո երկրորդ ցանկությունը ու ասա։ Մի հատ է, որ քաշելի կլներ, երկուսով քաշեինք ավեսով։ Լսում եւ հնազանդվում եմ, օ իմ տիրակալ։ Աբեր, դու աշխիս այնքան ես քաշե, որ ուղեղը չորացել է։ Մարդիկ իզնից միլիոններ են ուզում։ Լավ աղջիկներ են ուզում, ես տալիս եմ։ Հանա, դաժը բանտաժ են ուզում իզնից, ես տալիս եմ։ Ես քծիմ, ջին չեմ, տղա ջան։ Դրա համար երրորդ ցանկությունը ասելուց առաջ մի քիչ աբարոտ տուր ու նոր ասա, այ օ իմ տիրակալ։ Ջին տոնիկ ջան, մի հատ էլ ֆրանկ։ Լսում եմ ու հնազանդվում եմ։ Ջին, ես ու ես, ջին տոնիկ։ Միրոպե կայնիլը։ Լավ, չոր ծանկությունը տասա։ Մասկվա գժանոցում պարկացեի, երկու հատ գիժ բերի։ Ինչի համար? Փողոցում տկլոր գորալով վազում էի, մեկը գորում էր ես Պուտինն եմ, այն մյուսը գորում էր ես էլ Ժիրինովսկին եմ։ Բա հետո? Այն մեկին պարկացրին բուժման, այն երկրորդին էլ բաց թողին։ Ինչի՞։ Այն իսկականի Ժիրինովսկին էր։ Ես ինչ ես անում։ Կոկորդի լոսներին են քշում։ Հա, բայց դե կոկորդի լոս չկա։ Ուր դու ծլի, սաղին քշել եմ արդեն։ Ուժեղ քաշի քուր։ Ուժեղ։ Ավելի ուժեղ քաշի։ Ուժեղ քաշի։ Ուժեղ։ Ուժեղ քաշի։ Ուժեղ քաշի։
Քաշի, քաշի։ Քաշի քեզ։ Ուշեր քա։ Էս ներսը մարդ չկա։ Ոնց որ դուրը փակա։ Հաբա փակա։ Մենք է գիտենք քեզ ռուչկեր ապետ քուրի։ Недельку до второго я уеду в Комарово. Хмуро Ванилинов Саркенем. Вортере гегами дачайц ենք փորելու։ Հարա հա պավադոկ չմոռանամ վեկան։ Աստեր։ Մեկ էլ բուրձիլնիկը 5-ին տնեմ, որ չմոռանամ վերկենա։ Վաղը տավարիցավ ձկներ ենք բռնելու։ Սաչոկը չմոռանաս վերցնես։ Հարա հա ճիշտ է։ Հեսա զմեր վաղը Սաշկավատը լներ։ Ես էլի ձուկ բռնելու ես գնալ։ Հա։ Տղերքի հետ։ Ահա։ Գիշերը մնալու եք։ Հա։ Կարող ա քաշես չմնաս։ Ո՞ն քաշը։ Դե տղերքին։ Չէ, հաստատ մնալու ենք։ Դասը լավ եղանը կլինի։ Լավ գնանք։ Ինգին չուշան եմ, ինգիտ։ Այդ գլխարկով ես կնելու։ Հայ։ Ինսը մենք վուզիլնիկը լարենք։ Իրեքին դիր, իրեքին։ Ինգիտ։ Որ չուշան ես։ Բարի գիշեր։ Սմայի գիշեր։ Սմայի գրուշկի կնիշկի սպյատ։ Ingra! How much is the fish? Come on! Իմ հարիֆն էլ գնացել է ձուկ բռնելու։ Հալաբի Իրաքի ռազմագերի քայփավատի ուակալա հասիմա հալավասավա հնաջիվեն նասիրիա բաղդադի ուակալա հասիբալիա what is your name my name is John Smith ուալասամա what is your name What is your name, Wakalasam? What is your name? My name is John Smith. Wala sahala, wana hala. Salam alaikum. Aleykümselam. Aleykümselam.
Ну что, есть какая-то информация? Херабалас. Да нет, ничего нету. Ты что, сошел с ума? Завтра американцы наступают, а у нас нет никакой информации. Салака. Ну что мне делать? Завлю его. Завлю. Убирайся, я сам его допрошу. Сейчас ты мне скажешь, сколько у вас танков? На сигарету, американская собака. Ты мне скажешь, сколько у вас танков? What is your name? What is your name? Զարմանալու մարդիս գեղամ, այդ լրիվ ապորինի ֆորը բերել եք, ուզում եք հենց իրենց անցկացնեք, հա? Ոնց ինչն ապորինի, ամեն ինչը ապորինի է, զենքը, թմրանյութը, այդ բանավաճառները իրա սուցնյորներով, Իրաքի գենին տանջող զինվորները, Մայքլ Ջեքսոնը փոճուր երեխու հետ, հլա դրան ինչ եք բերել, դա ու՞ր եք նախտելու, ինչ ասես ուզում եք բերեք Հայաստան հենց իրենց անցկացնեք, տես չեղա գեղամ, ուրեմն ձերը լսի ոնց է, առավոտ շուտ իմ սմենին, գալիս եք սիրուն ձևով, այդ ֆորով, ինձ մի հատ լավ նայում եք, սիրուն ձևով ճամփո եք դնում, գալիս եմ ֆորը բացում եմ, սաղի դեմը, նայում եմ, ասում եմ ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, սիրուն ձևով փակում եք, մտցնում եք Հայաստան, եղավ, հա, ու դրանց ասա, եղավ, լսում ես, դրանց ասա, եղավ, ես քեզ մի քիչ ուշոտ կզանգեմ. Ապորինի կոշիկ, տենաս ումն է։ Ստեղ չկա։ Ստեղ էլ չկա։ Տենաս ուր է այդ չմաքսազերծված ապրանքը։ Դրան հոտով եմ գտնելու։ Ստեղ էլ չկա։ Ստեղ էլ չկար։ Մա ինչ ես թրվել աշուր սերանքցի հատտեք, դա է, առագացք, առագ, դա է, թապո, թապո։ Հանունիտ մատալին է մաննա, Հանուշիկ իմքը գուշվալա, ես անոն երդում իրդը։ Ալա կաչի աստեմ ալա, ալա աստեմ ալա, ալա դե իտ։ Դուք եք մեղավոր, հոնց գիծը խաղթեցիք, սխալ տեղով վազանց կատարեցիք և դրամար բախումը տեղի ունեցավ, հեսա պետ ավտոտեսուտները կկան, դուք ձեր հալը կտեսնեք։ Աղպեր ջան, ինչ պետ ավտոտեսուչ, ընգեր ջան, ստե 10,000-ի գործը, աղպեր ջան, այդ փողը տամ, ընգեր ջան, գնա սարկել տուր, աղպեր ջան։ 10,000, ինչ 10,000, հնմացնեն այկ։ Դուք ուզում եք ասել, որ ստեղ 10,000 դրամի գործը, հա, ստեղ մինիմալ են, ամինամինիմալ հաշվարկներով 11,200 դրամի գործը, հեսա պետ ավտոտուրիստները կգան, իրանք օրենքի սահմանում ձեզ կասեն, թե քանի 1,000 դրամի ստեղ ծախս կա, ես ձեր նման տպերին շատ լավ ճանաչում եմ, այդ որ բռնում եք ինչ-որ մարդկանց, հարիֆացնում եք, ես հարիֆ չեմ, ես լավ էլ միթի եմ, վիթի, պիթի, պիթի, ոտ, Աղբեր ջան, ես որ չեմ ասում, դու բիթի չես, լավ էլ տեսքիցը տերևում է, լավ կրուգով արտարից հետով տղա ես երևում։ Իմիջայլուց 500 ուսանող ունեմ։ Ահը, Աղբեր ջան, դու էլ մի անգամից ասում ես պետ ավտոտեսուչ Հեսյան Հենյան, Աղբեր ջան, կարար ավելի բետար բաներ լիներ, Աղբեր ջան, կարողա ես մեռնեի, ընկեր ջան, ու դու մեռնեիր, Աղբեր ջան, ու վերջում էլ ընկեր ջան,
Հմի աղբեր ջան, ասում եմ աղբեր, ես ժեշտա, ինչ էլ ումա ժեշտին է լի, ծրվելակ սարկենք աղբեր ջան, ինչ պետ ավտոտեսուշ ցավը տանեմ, ես տեր եմ աղբեր ջան. Ուզում եք ասել, որ դուք ձեր խախտումը ընդունում եք։ Աղբեր ջան, որ մեքենայի սարկելու ծախսերը լրի վերցնում եք ձեր վրա։ Ընկեր ջան, որ 10,000-ի փոխարեն, որ դուք ասցիք, տալու եք 11,300 դրամ։ Աղբեր ջան, եւ մեքենան վերանորոգում ենք հենց այսօր եւ միայն իմ մասնագետի մոտ։ Ընկեր ջան, ճիշտ ասած, ես սկզբից ձեզ ուրիշ մարդ ուտեղ է դրե, գիտեք են տպերից որ կան, բայց դուք շատ լավ, նորմալ պարադիշնի մարդ դուրս եկաք։ Դրա համար ցավը տանեմ, ասում եմ, քանի ժեշտը հլտակա, կակրած գնում եք հերուստուն, թաշախուստով բանով, արի իրար այդ մի բաժակ, շարից ու փորձանքից հեռուի կենացը։ Ստեղ ես, դե լավ եկեք։ Ահա, աղբեր ջան, դելեսի վեգալ, շնորհակալություն։ Ահա։ Է, շատ հաճելի էր, որ հանդիպեցինք։ Աղբեր ջան, ցեմբոլ է, որ ես պայմանորվեցինք սարկելու համար։ Ընկեր ջան, ինչ լինում է, ճիշտ եք ասում, ես ֆերումին լինի։ Աղբեր ջան, եւ այն էլ որ 11,300 ուժի մեջ է։ Ընկեր ջան, դե Անուշ եղա։ Ոյ գատիշ։ Ահա։ Բադուկի ջիջեք խմում, խմեք։ Դես էլ սպասեմ ինսպեկտորները գան էթան նոր հանգիստ խմեմ։ Ծամոն, շուտ ծամոն մի հատ տվեք։ Bonito es volar, ay mamá. Joshka, so what's it? Volar y dejarse caer. Ասում Joshka ուտելու, so what's it? En los brazos de tu. So what's it, գնա ճաշը պատրաստի էփի դիր դեմդ կեր. Չհասկացա, բա դու ինչ ի համար ես? Ուզում ես ես պատրաստեմ, զզվել եմ ծրի գործ անելուց։ Սրանից հետո պտի ամեն ինչ համար վճարես։ Ես քեզ մինյուն, մեջը բոլոր գները գրած է։ Եկալ ծանոթացի։ Hasta quisiera llorar. Ay, ay, ես ճիշտ թվերա։ Բորշը 2000 դրամ, այդ ո՞ր օբյեկտումա դրս գներ։ Շատ է նորմալ գներ է։ Իմիջալես քո համար շատ է լավ զեղչեր եմ արել։ Մշտական հաճախորդները ինձ մոտ միշտ զեղչեր ունեն։ Դելա մյա կոֆե մեկ է ջուր։ Ջուր չունենք, մենակ նոյա։ Լավ, մյատ կոֆե, մեկ է նոյ։ Այդ ներքևի գրած 3% ինչ էր որ։ Դե էլ տանել բերելու, սեղանը մաքրելու համար, սպասակման վարձն է։ Հա, մեկ էլ ես Սարուշկիս թևն է ճղվել, կարի մոտ։ Պրոբլեմ չունես։ Կարու ձևի հարթուկ եւ լվացքի մենյու։ Ծանոթացած։ Ես սպիտակեղենը ինչի՞ չես փռել որ։ Փողը դուր լավան փռեմ։ Ինտիմն է լա փողով։ Այո։ 100 դոլար։ Մոտս 70-ը, կլի 70։ Չի լինի։ Հələ վեսի շտովեր ես կրակում։ Ցիրկի մոտ հենց հիմա իշնեմ 100 դոլար։ Բայց ի՞նչ։ This room is not a home. I hope I made you feel less alone. Think of me while you No strange, but it's more than just another flame. Ես չես անում։ Ինչ պետք է անեմ։ Մարեմ գալի տերան տանը, որտեղ պահած փողկա, քեզ մի 30 դոլար պարտքով տամ։
լավ ես իրան կսպանեմ ես այդ։ Ինչ ասում ախպեր։ Ախպեր փոխեք էլ ես ալիք ախպեր, բան չեմ ջոգում ես ծրագրից ախպեր ջան։ Արա դե ուզում է են լավ ծելևիզրների ծառնել, ախպեր փողելս չերիքեց, այն որ 24 ժամ ծույց է տալի։ Ախպեր դրանք վերջ ուն է ախպեր ջան։ Վերջը որն է ախպեր, գիշերը իրեքին միացնում ես ծույց է տալի։ Ախպեր լավ չեմ, գնա մի քիչ քուչում ֆուֆրամ, էլ եմ տուն քնեմ ախպեր։ Ախպեր ի՞նչ կա քուչեն, քուչում վտանգավոր է։ Ինչի ախպեր։ Այն օրը մեր ճապիկին տապուրով խփեցին կլխին։ Ինչ լավ բա։ Մերավ ճապիկը, տապուրը թունավոր էր։ Լավ ախպեր, քուչը չեմ է ձեքի ասրեցմեմ տուն քնեմ ախպեր։ Լսի, դու բեգեմոտ ու կապիկ երազիտ նշտեցել ես։ Չէ ախպեր։ Ապեք գնան նայի, գեժական երազ ախպեր։ Կարոչ է բեգեմոտը վերջում Իսպանիա տան։ Կապիկը որ մտնում է տուն։ Նա մի պատմի ախպեր ջան, կետամ կնայեմ էլ ես։ Ախպեր ճարի նայի թույն երազ։ Հելա Հայանգիր ջան, ես սուր է, թմնդ է բալկոնն է ախպեր։ Այ ախպեր, ես ձեր դրան տեղը որը մեջ փողը մենք են։ Արա ես պտի երթեմ այ ախպեր։ Here, my dear, I don't have to look no more. In all my days, I hope and I pray for someone just like you. Make me feel the way you do. I'm never, never gonna give you up. I'm never, ever gonna stop. Stop the way I feel about you. Girl, I just can't live without you. I'm never, ever gonna quit. Quitting just ain't my stick. Gonna stay right here with you. Do all the things you want me to. Oh, I'm never gonna give you up. I'm never ever gonna stop. Ես լրվի հետես, սարանքստը։ Արիք ես հորոնը նաք կուխնի ալսում է ջորդ է ես։ Մարդ գայտը տատ է։ Ոչ է տոմ, շտո դենի խորիտ զիմի։ Այ մարդ, ես ինչ հեղավ մեկենայիս։ Ես ինչ եղավ իմ բալային։ Быть может где-то вдали мы не однажды вспомним. Вспомним, как прозрачный месяц плывет над ночной прохладой. Лишь о том, что все пройдет. Կարող ես իրտ նավատացել։ Արի հելը փորսը ստուգեմ։ Лишь о том, что все пройдет. Չէ, ոնց որ նորմալ ա, բա ինչ ա եղել։ Կարող է ջերմություն ունի։ Չէ, 36.6 է։ Կարող է լուծ է։ Չէ, նորմալ է։ Не сдаваясь буря, спой о том, что ради нашей любви весь этот мир придуман. Спой о том, что биться не устает,
сердце с сердцем рядом. Лишь о том, что все пройдет, вспоминать не надо. Да инчеров кезай, Баладжон. Вай, ерехусак наиче. Вай, цават танем. Хеса, хеса папам похи акэ. Милаци, милаци, микич эль димаци. Так устроен слеза. Все пройдет. Հոպար, ես չես անում, Հոպար, ակն եմ անում. Դե եսը մագը կտանեմ. À 18 ans, j'ai quitté ma province, bien décidé à empoigner la vie. Le cœur léger et le bagage mince, j'étais certain de conquérir Paris. Chez le tailleur le plus chic, j'ai fait faire ce complet bleu qui était du dernier cri. Les photos, les chansons et les orchestrations ont eu raison de mes économies. Je me voyais déjà en haut de l'affiche, en 10 fois plus gros que n'importe qui, mon nom s'étalait. Je me voyais déjà adulé et riche, signant mes photos aux admirateurs qui se bousculaient. J'étais le plus grand des grands fantaisistes, faisant un succès si fort que les gens m'acclamaient debout. Je me voyais déjà cherchant dans ma liste, c'est le qui le soir pourrait par faveur se prendre à mon cou. Mes traits ont vieilli bien sûr sous mon maquillage, mais la voix est là, le geste est précis et j'ai du ressort. Mon cœur s'est égrillé.